Ուզում եմ ուղղակի տեղեկացնել, այսօր առավոտյան, երբ մենք քայլեր էինք իրականացնում, խաղաղ, այսինքն որևէ խոչընդոտ չկար, կարմիր բերետավորները ուղղակի ներս մտան, խաղաղ ցույցի ընթացքում, խաղաղ երթի ընթացքում Սայաթ Շիրիմյանին ուղղակի բերման ենթարկեցին առանց որևէ բանի, առանց որևէ բան ներկայացնելու։ Այնուհետ մեզ հրեցին դեպի Մայթեզրը, եւ մարդիկ, ովքեր սովորական կանգնած էին, նույնիսկ սովորական անցորդների ուղղակի բերման ենթարկեցին։ Այն անհամաչափ ուժը, որ կիրառվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, մեկ բանի մասին է վկայում, որ Նիկոլն այսօր իշխանություն չունի, իրական իշխանությունը գտնվում է փողոցում, փողոցի ժողովուրդն է իրական իշխանությունը, եւ Նիկոլն ուղղակի ոստիկանական ուժերի ետևում վախկոտի պես թաքնված է, պետք է սա արձանագրել։